պատով հետևորդներին։ Ոնց եք, կոշտ չեք, երեխեք ջան։ Այսօր գնացինք Սերոժի հետ մի քիչ գնումներ կատարեցինք, որովհետև մեր խանութում, որտեղից որ միս ենք առնում, այնտեղ տավարի պոչ չեն ունենում։ Գնում ենք մենք զակազ ենք տալի, որ իրանք բերեն։ Երեքշաբթի օրը զակազը տվել էի, ասեցին ուրբաթ օրը կգաս կվերցնես։ Հիմա գնացինք այդ պոչը վերցրեցինք, պոչի միսը բերեցինք, որ հիմա պիտի բորշ եմ անում, որովհետև սիրում եմ միշտ բորշը պոչով անեմ, շատ համով ա լինում։ Հիմա էդ ա, բորշը սարքում եմ, երեխեք ջան, որտեղ երեկոյան պիտի գնանք Սանտա Էմա, այնտեղ մի քիչ լողանանք, մի քիչ կհանգստանանք, հետո տղաները մի քիչ գործ ունեն, կանեն այդ գործը ու կգանք։ Ասի շիշուտ բորշը սարքեմ, Վիկաս դե բորշ չի սիրում, նորոց բորշ չի սիրում։ Իրա Վիկայից համար պիտի տապակեմ լոբին կանաչ ձվով, նորոյի համար էլ առել ենք մսերը, հավի գոշա, հավի կրծքամիս, որ բանով անենք, տապակենք ինքն էլ այդ ուտի։ Հենց որ այսօր երեք տեսակի բաներ պիտի սարքեմ։ Ու տեսնենք ոնց կստացվի։ Որ ախոչս աղջիկն էլ իրա լվացքն ա հավաքում, չէ, այսինքն փռում ա։ Ու տենց երեխեք ջան։ Ուզում էի ասել նորից ու նորից շնորհակալություն դիտումների համար, շնորհակալություն գրանցվելու համար, շնորհակալություն լավ մեկնաբանություններ գրելու համար։ Մազերիս ուշադրություն մի դարձրեք, ամսի 23-ին վարդավիրի մոտ օր ունեմ վերցրած, որ գնամ մազերս ներկեմ, որ պատրաստվեմ ամսի 1-ին։ Տենց երեխեք ջան, հիմա ասեցի, ասեմ ինչ ենք անում, ինչ եմ անում, այսինքն ես եմ էլի մենակ։ Ու հետո նորից էլի կմիացնեմ վերջնական, արդեն որ հացերս պատրաստ լինի, ցույց կտամ։ Ու հետո կմիանանք արդեն Սանտա Էմայում։ Հա, ու շնորհակալություն էդ իմ հրեշտակին, այդքան շնորհավորանքներ ու լավ-լավ խոսքեր ուղարկելու համար, երեխեք ջան։ Դե նայեք ոնց էր ուրախացել։ Բայց նորից ու նորից շնորհակալություն անչափ լավ ու բարի խոսքերի համար։ Հիմա անջատեմ ու կմիացնեմ։ Երեխեք ջան, հələ նայեք, բորշը շնց սիրուն, ինչ հավեսով, մսերս էլ այնքան այփի, արդեն փրթրտվում ա իրարից։ Էսի իմ բորշն ա, իմն ու Սերոժի, էսի Վիկայի լոբին ա տապակած։ Նորոյին էլ, ոնց որ ասեցի, ամեն մեկինը տարբեր ա, երեխեք ջան, ալեյ, հո։ Էս էլ նորոյի հավի կրծքամիսը պատրաստ ա արդեն։ Մի խոսքով, բոլորիս բարի ախորժակ, ով որ կսկսի ուտել, ով էլ որ ցանկություն ունի, համեցեք։ Երեխեք ջան, Սերոժն աշխատանքից եկավ։ Ես էլ բորշը սեփել էի, վերջացրել էի։ Երեխեքի հացը սարքել էի, վերջացրել էի, ցույց եմ տվել արդեն։ Հիմա էդ ա։ Ես փոշմանամ հետ եկա։ Ապրես դու կյան ջան։ Ողջույն ձեզ, կողջունեմ մի քիչ հետո, ասի տանեմ էսի գցեմ։ Այտենց երեխեք ջան, հիմա Սերոժը գնա Կոկա-Կոլա վերցնի գա ու գնանք Սանտա Էմա, մի քիչ լողավազանում արև ընդունենք, որտեղ մեր վիտամին D-երը շատ պակաս ա, մենք վիտամին D ենք խմում։ Կապ չունի, որ մենք Իսպանիայում ենք ապրում ու այստեղ արևը միշտ կա, մեր վիտամին D-երը պակասում ա։ Հիմա գնում ենք վիտամին D-երս լրացնելու, երեխեք ջան։ Այդպես օրը շատ լավ տաք ա, այնքան ա տաք, որ արդեն կարելի ասել խեղդվում ես, որովհետև հիմա մեր մոտ ժամը 8-ն ա լինում, բայց հələ 35-36 աստիճան ա։ Այդքան տաք ա։ Դրա համար ավելի լավ ա գնանք մի քիչ լողավազան, մի քիչ հովանանք, մի քիչ արև ընդունենք ու գանք տուն։ Հետագա պլանների մասին էլ հետագայում կպատմեմ, ցույց կտանք ինչա ոնց ա։ Այտենց։ Նորից ու նորից շնորհակալություն եմ ուզում հայտնել, երեխեք ջան, գրանցողներից, լայքողներից, մեկնաբանություն գրողներից, որը որ շատ լավ մեկնաբանություններ են գրում։ Մի խոսքով, ու մի մոռացեք գրանցվեք, երեխեք ջան, որովհետև նայում են շատ մարդիկ, բայց իմ հետևորդները քիչ են։ Դրա համար, երեխեք ջան, շնորհակալություն նորից ու նորից։ Մենք հասանք։ Սենյակ տունը կլեն չեն լսի։ Ես դատարկեմ ու լռվենք, չէ՞ ընկեր։ Մինչև ես էս կողմ, էն կողմ, Քրիստը արդեն մտավ ջուրը, ցկցկում ա։ Հեսա Յա, թազա բան ավելացե։ Հայերեն տապ չեն ասեմ։ Չեմ անում հենց էդա։ Ո՞նց ա ջուրը, ընկեր, լավ ա։ Անջատեմ, էդամ ես էլ փոխեմ։ Սիրուն ա։ Байлուս քը։ Байлուս։ Привет։ Եղանակը երեխեք վերջն ա։ Մենք այսօր որոշեցինք վայելենք։ Սերոջը շուտ աշխատանքից եկել։ Փախամ էլի գործ։ Գործից փախ եկել ա, որ գանք ստեղ։ Դե չէ, ժամանակ չենք ունենում, երեխեք ջան։ Մենք միշտ էլ աշխատում ենք։ Այդ վլոգների մի խառնվեք։ Պրոստը պահ ա, բռնում ենք։ Անցնում ենք ու գալիս ենք։ Պրծավ, հա, աշկից գործը։ Գործը պրծել ա, մի հատ էլ Կոկա-Կոլա է խմում, հələ չսկսած։ Լավ անում։ Բաշարում է դու ես գործ արա։ Հետի ոնց ալո, որ տեց ալո։ Որ չես աշխատում ու խմում ես։ Կոկա-Կոլա։ Այո։ Ես էլ երեխեք ջան, ուրեմն շարժվում եմ տուն, որ մի հատ սրճեմ ու մինչև սրճեմ, կչորանամ։ Կգամ նորից կմտնեմ, որովհետև ջուրը մեզ լավն է։ Եղանակն էլ է լավ։ Դե լավ, հանդիպենք։ Հələ ձեր կոֆեն չպրծավ։ Հենքը։ Ձեր կոֆեն չվերջացավ։ Լավ չի։ Քրջան, էս էլ թազա զագար ընդունելու ձև է։ Հանգ է։ Մարդիկ չգիտեին, որ իմանային, կզբաղվեին սրբիչով զագար ընդունելը, ինչ բան է։ Բա, էդ էլ ես եմ, իմ միշն է։ Իմ Գյուտն է։ գյուտն է։ Ես շունակ սրբիչը գցեք, վրեգներս երեխեք ջան, հետո պարկեք արելու։ Լավ, սե տեղը տեղի չորացնում եմ զագարը տանում։ Դաժե հասցնում ես լիմոնով գարեջուր խմես։ Հա։ Մալադեց։ Բարի լույս աշխարհի ամենահամով հոտով հետևորդներին։ Ոնց եք, ոնց չեք։ Ես հիմա Սերոժի հետ դուրս եմ գալի մեր գործերով։ Սերոժը շուտ իջավ, գործ կար ներքևը մի հատ անելու, մինչև ես ձեզ ասեմ բարի լույս աշխարհի ամենահամով հոտով հետևորդներին ու գնամ իրա հետևից։ Ասեմ ուր ենք գնում, երեխեք ջան։ Հիմա նախ մի հատ գնում եմ գերեզմաններ, որովհետև երեկ մեր մոտ ահավոր փոթորիկ ու տորմենտայի նման բան էր եղել։ Մի հատ հիմա գնում եմ գերեզմաններ, տենում այնտեղ ծաղիկների, ծաղկամանների վիճակը ոնց է։ Հետո այնտեղից պիտի գնանք ծաղիկի սրահ, որ դեկորացիայի համար բաներ ունենք պայմանավորվելու։ Հենց որ մեր խառը օրերը սկսվավ, երեխեք ջան։ Պիտի հասցնենք այդ ամեն ինչը, որովհետև մեզ շատ քիչ ժամանակ է մնացել։ Ու հիմա հետո պիտի գնանք դպրոց մի հատ։ Սերոժը գնաց։ Հա տենց, ասի ասեմ մենք ուր ենք գնում, ինչ ենք անում։ Արդեն հետո կմիացնեմ ըստ հերթականությամբ, ցույց կտամ, թե մենք որտեղ ենք այդ պահին ու ինչ ենք անում։ Սենց, այս սկզբնական մեր պլանների մասին։ Հիմա երեխեք ջան, ասեմ շատ-շատ մերսի գրանցվողներին, շատ շնորհակալություն լայքողներին։ Մի մոռացեք, գրանցվեք, երեխեք ջան, դրեք ձեր լայքերը, գրեք մեկնաբանությունները։ Բոլորիդ շատ սիրում ենք ու անհամբեր սպասում ենք, որ գրեք, թե դուր ա գալի, դուր չի գալի։ Օրինակ մենք այստեղ հով ա, մի րոպե այստեղ կանգնեմ մինչև հիմա։ Երեխեք ջան, հիմա ես Լիլիթ ունեմ մի հատ հետևորդ Գերմանիայից, ինքը գրել ա՝ «Քրիս ջան, երբ եք գալի, եկեք Գերմանիա»։ Այնքան լավ բառեր ա գրել, երեխեք ջան, այնքան լավ բաներ ա գրում, Լիլ ջան, իմացի, երբ մենք եկանք Գերմանիա, առաջինը գալիս ենք ձեր տուն։ Մենք եկել ենք անցած տարի նոյեմբերին, իհարկե ուրիշ քաղաք, բայց եթե պլանների մեջ կա, եթե ստացվի, այս տարվա վերջ որ գնանք էլի մեր քավորենց տուն, Ֆրանսիա, նենց որ այն կողմերից արդեն մոտիկանում ենք ձեզ։ Կաշխատենք, որ երևանք, համ էլ կգանք հենց միանգամից Գերմանիա, ման գալու, հանգստանալու, ձեզ էլ կհանդիպենք։ Էդը տենց, ապրեք շատ, երեխեք ջան, շնորհակալություն ամեն ինչի համար, նորից ու նորից։ Հենա, Սերոժն էլ եկավ, ու հիմա ժամը քանիսն ա, տասներկու անց հինգ ա, վռազ ենք, շտապում ենք, որ հասնենք տեղ, որովհետև ժամանակները շատ սուղ ա, Սերոժը պիտի գնա գործի, մենք էլ, ես էլ պիտի հետ գամ տուն։ քեզ։ Որտեղ Uy, երեխեք ջան։ En Gaitán, en los pisos que las dejaste, 12. Ավտոյի մեջ այնքան շոգ է, երեխեք ջան, որ չեմ կարա։ Գնացում եմ մի քիչ հովանա, նոր մտնեմ։ Vale, cuando puedas. Ջան, արագիլներն ինձ սիրուն հյուսել են։ Հոկտեմբերյանի Արարատի արագիլները եկել են ստեղ։ Եկել են ստեղ։ Սեր։ Ой, շատ է մոտիկացել։ Ողջույն Привет։ բոլորին։ Ասենց, օրը սկսեցինք այսպես, բայց բանը նախորդ վլոգ ունենք նկարած, դուք իրար։ Այս մի վլոգ է, երեխեք ջան, մի երկու օրվա կամ երեք օրվա վլոգ կլինի։ Կարճ-կարճ իհարկե հավաքել ենք։ Տենց էլ հա պատահում մեկ-մեկ։ Ոչինչ։ Նենց որ կհանդիպենք քիչ անց։ Քամի չի ելը, չէ՞։ Պատերը պահում են բոլոր դեպքերում։ Լավ է։ Կջրեն կգնան։ Լրի։ Քամը կոնդիցիոները միացրել ես, էլի։ Կոնդիցիոները ավտոյի մեջ է միացրել, խո դուսը չէինք միացնելու։ Տենանք ինչ կա ստե։ Սիրուն ծաղիկներ կան էլի։ Հա։ Hola։ Son salmón y esto Հələ պայտեն է։ Eso. Os da tiempo la semana que viene. Estos son rosas de pitiminifi. ¿O qué son? No, No, es no sé. Clavelina. Es clavelina. Eso. Es clavelina. No quiero tan Sí, sí, sí. mucho, mucho, O mucho. quieres más chiquitillas Sí. y tal. Quiero así. ¿Y dónde es, has dicho? En Santa Ema. ¿Dónde es? Ah, sí, allí donde has abierto. Sí. Adiós. Adiós. ¿Sí? ¿Sí? Dime. Sí, sí, dime. Ինչ տեսա։ Հա։ Էսի տեսա, որ ասենք հավաքեմ մամայի համար այդ ծաղիկը։ Էդտեղ հետ Ժամանակ չունենք, բայց ուզում ես վերցրա էդի։ Վերցնեմ։ Հա։ Արի բեկալենք, որ հետո ժամանակ չկորցնենք։ Siete. Էսի վերցրեցինք, երեխեք ջան։ Ես տունը ունեմ այդ մնացած բոլոր տիպի ծաղիկները, որ շատ ջուր չի պահանջում ինքը։ Համ էլ ասեց արևին լավ է աճում։ Համ էլ ասեց արևին լավ է աճում, որովհետև գերեզմաններում շատ շոգ է։ Շոգեր են, ծաղիկները չորացել է։ Վարի է տալիս։ Ամեն օր չես կարում այդ հայ ջրես։ Ջրենք, դրա համար ավելի լավ է սենց կոմպոզիցիա մի հատ հավաքենք, որը որ պահանջում է քիչ ջուր, ու վсё։ Էլի բալանները ջեբրիս մեջ կորցրեցին։ Լավ է, շատ մեծ չի վրես, որ ասեմ։ Հեռախոսը, ակնոցը, էս ಯա, էն ಯա դրած, սախ կորցնում ես։ Աղբորս խանութ, երեխեք ջան։ Տենամ ինչ անում աղբերնյակս։ Հաց մաց վերցնենք ու Բայց գնանք։ խանութում արդյոք։ Այո։ Բան սապեր։ Դե հացը դվեկալ գնացինք։ Չոլախ ախպեր։ Արա տեն դու չեկար տենալ, ինքն եկավ քեզի տենա։ Մեկ ելնի գանձի տենա, կոտորվել եմ, առավոտ այնից մտել եմ։ Աշխարհը կլորա, կլորա։ Ով է բան ասե աղբորս, ասա այդ համ տեղում, որ էսի աղբորս ես պիտի բան ասեմ, նա հացերի գույնը նայ։ Էս այն բան արա։ Երեխեք ջան, ժամս եկել արդեն, որ պիտի գնամ պեդիկյուրի, Հիմա գնամ մի հատ գերուհուս հետ սրճեմ ու նոր շարժվենք պեդիկյուր անելու։ Երեխեք ջան, պրեցինք, վերջացրեցի։ Դե ինչ երեխեք ջան, ես վերջացրեցի պեդիկյուրը ու հիմա գնում եմ հարսիս մոտ, այնտեղից բան կա վերցնելու, վերցնեմ ու գնամ տուն, որովհետև արդեն ուշ է, հաց սարքելու ժամն է մոտիկանում։ Սերոժը պիտի գա աշխատանքից, իսկ ես հələ բան չունեմ սարքած։ Դրա համար գնամ հաց սարքեմ, Սերոժը գա, տենանք ինչ ենք անում, ուր ենք գնում։ Այսօր էլի գործեր ունենք երեկոյան, տենամ ոնց ենք հասցնում, գործերը վերջացնենք, որ հասցնենք ամեն ինչ տեղը տեղին լինի։ Երեխեք ջան, մենք նորից մեքենայի մեջ ենք, Սերոժն աշխատանքից եկավ, Սեր, պրիվետ։ Բարի երեկո։ Ու հիմա գնում ենք մնացած գնումները անելու, տենանք ինչ կհասցնենք նորից։ Ես էլ գնացի տուն, ճանապարհին մտա խանութ բանջարեղենի, վերցրեցի լավ պոմիդորներ ջրալի, ասեցի այսօր պոմիդորով ձվածեղ անեմ։ Դրա համար ես մայքես փոխեցի։ Դրա համար Սերոժը մայքեն փոխեց, որտեղ նենց հավեսով կերավ, երեխեք ջան, թափեց վրեն։ Ես էլ եմ փոխվել, բայց ես վրես չեմ թափել։ Ասի լավ կյանք, դու որ փոխվես, բասի ես եմ փոխվում։ Մի խոսքով, մեր մոտ ամպում է, երեխեք։ Մի քիչ թեթև ամպում է, բայց 38-39 աստիճան։ 39 աստիճան է։ Մադրիդի կողմից ամպերն եկավ։ Յա, այդ հեչ լավ, մեզի պետք է ամպեր։ Ատենց։ Տոլեդո։ Մի խոսքով, հիմա գնանք խանութ, տենանք որ խանութ ենք մտնում, որն ենք հասցնում, որը չենք հասցնում։ Մի քիչ սնունդի խանութ, մի հատ չինական մեծ խանութ կա, մտնենք այնտեղ։ Բա բազարի նման։ Դե Հայաստանում բազար չի նման, բան էլի, տենց խառը։ Մեծ չինական խանութ է։ Ինչ պլաստմասից ու շեշտից։ Օդի դու էլ ուզես, մի խոսքով այդտեղից Չէ, չկա, կգտնես։ պլաստմասից ու շեշտից ինչ կա, այնտեղ կա, չինականում։ Երկաթից, պլաստմասից, Հա։ ալյումինից։ Իա։ Պրոստը այնտեղից բան էինք եկալ, տարամ հետ տվեցին։ Տարանք հետ տվեցին, գումարը Ոչ հետ չեն տվեցին։ վերադարձնում, այլ կտրոն են տալի այդ գումարին համարժեք, որ դու գնաս էլի իրանց մոտից առևտուր անես։ Հիմա մենք էլ օգտվում ենք առիթից, գնանք իրանց մոտից առևտուր անենք, որ մեր գումարը չգնա կորին։ Բա երեխեք ջան։ Տենց խառը խշտիկ տեղեր էլի մտնենք, որտեղ հասցրեցինք։ Արդեն Հա։ մնացել է 2 ժամ խանութները փակվի։ 7:30։ Նենց որ հիմա շարժվենք խանութ։ Բայց ես ակնոցներս կարող եմ հանեմ, որովհետև Արև արևը չկա։ լրիվ ծածկվա։ Այո։ Սերոժն ասում արի գնանք լողավազան էլի մտնենք։ Ասի այ տղա ջան, Շուք է։ մազերս այսօր առավոտ եմ սարքել։ Իրենց սպանես այսօր էլ լողավազան մտնող չկա։ Մեկը չի ծածկում քեզ ջուրը։ Հա, բայց մազերս թրջվում է։ Չէ, կյանքս, լավ ես։ Դու սկլուղ չես անում, քո մազերը չի թրջվում։ Թրջվում է, երեխեք ջան։ Ես այս վլոգի սկզբից կտենաք, էլի մազերս ոնց է թրջվում։ Վլոգի սկզբից տեսել եմ։ Հա, լավ։ Տենց։ Մենք եկել ենք էս սրա հետևից, երեխեք ջան։ Ասում եմ, էսի եկալ ենք, հա։ Թե էսի։ Էսի, էսի, օյդի։ Էն կողմն էլ էլի, Էսի շատ էն կողմն էլ խոշոր է։ էլի կա կյանք։ Չէ, խոշոր է էսի։ Չէ, չէ, էդի չէ, նայ, այստեղ էլ կա։ Հա, ընկեր, Հենա։ հասկացանք, բայց Բայց էսի ամենալավն է։ Էսի ինձ թվում է մեր օբշի այդ բալկոնին բոյը կտա, չէ՞։ Երևի։ Բայց էսի խոսքի օրինակ ավլե մավլելը Պիլասոս կյանք։ Էսի ոնց հեսա հաշվենք գնանք էսի շուկանա, որ ինչքան եկալ ենք։ Եթե էսի 2 մետրից շատ է, կայֆ է։ Հա, շատ է կյանք 2 մետրից։ Շատ է։ Բայց 3 մետր կա, որ Էսի չինական խանութն է։ Ասին, չէ, պլաստմասից բռնած, ժեշտից բռնած, ինչ ասես, որ չկա։ Քրիստը մի երկու հատ ծաղիկ ա ուզում ջոգի, վազը կոմպոզիցիա սարքի, ինչ է, ոնց են ասում էդի։ Այդ ռոզվից էլ վեկալ։ Դրանի։ Հա, չէ, Էսի կարճ է։ Այսի։ Էսի սա։ Այդ մենք։ Էսի կեղտոտ է, բայց։ Շուտեցի ես։ Էս աստե կարմիր դեղին կա կարճ։ Երթանք Հայաստան սեմուշկա չրթենք։ Վարդերի հետ սեմուշկեն չի սազի, չէ՞։ Չասաց հələ որ ոչ մի բանի վրա չկենտրոնացավ Քրիստինեն, մենք էլ մի քիչ վրազենք, ասենք թող մնա հետը։ Ոնել լավը չէ։ Դե հիմա բա ինչ ես ուզում ըլնի, չի հինական։ Դե հիմա Կանիստրել են ծախում, պետք է բենզին ասա լրկայա կրենք։ Բա այն սիրուն է, մեր ամաներից է, բայց շատ մեծ է։ Մի բան կդրես դնես մեջը, հա։ Հա։ Ծաղիկ ունեինք։ Բա ես էլ բանանի է։ Թե բա այս բանանի։ Դե լավ, լավ, գնա, շատ բան տեսա։ Հա։ Ոչ մեկն է բանի պետք չի, գնա։ Եթե ձեզ գալիս ենք այդ չինական, Մենակ են խալին վեկալ ենք, էդ են։ ամեն ինչ տենում ենք, ուզում ենք վերցնենք։ Բայց իտոգում ինքը լավը չի լինում։ Հասցեն մեզ տուն արդեն ջարդվում է։ Հա։ Բայց որ Չէ, այդ խոտը լավն էր, բոլոր դեպքերում այդ որ նայում եմ, սա արհեստական խոտը, հա։ Մի րոպե։ Տանենք այդ արհեստական խոտը գցենք այնտեղ, յոլա գնանք այս տարի։ Մինչև տենանք ինչ ալնում։ Որտեւ էնիկ որ կա, արդեն վարյա գնացել, էն էլ այդքան լավը չէր, այդ խոտը որակով չէր։ Էսի կարելի է։ Այդ ինչ է այնտեղ։ Լիմոն ճզմելու համար։ Տոն։ Լիմոն ճզմելու բան։ Գնում ենք այստեղ։ Լիմոնը կտրած ու սենց ճզմում ենք իրան։ Դե վեկալ, հələ վեկալ փորձենք։ Նայ չջարդվի մնա ձեռդ։ Բայց հա, ասել քեզի ջարդվող է։ Ճուտի-ճուտի։ Դե գին ինչքան է, 60 կոպեկ չի։ Нет, 6 եվրո։ 6։ Այո։ Այո, հաբրգան, հա, չինացի։ Այո, դրա համար ես հիմա իրան չեմ վերցնի։ Հələ վերևը նայ։ Նույնն է, Հա, նույնն է։ Հա, ինքը համ ծանր է։ Դեռ ցավացնել մնաց լիմոն ճզմել։ Լավ, լավ, ուրեմն գնացինք։ Երեխեք ջան, մենք հասանք մեր այս խանութը, Էսի շինանոթի տնտեսական։ տնտեսական ամեն ինչ։ Շինոն էլ էր նույնը, բայց բոլոր դեպքերում էսի Հա։ Էսի ավելի լավ են, հա։ Ավելի լավ լինի։ Դրա Օրիգինալ լինի։ Անձերին են սպասում։ Որ կտրվի, որ գնան, որ նստեն ավտոներն էթան։ Լավ, մի թեթև անձրև ար գալի, ոնց կլինի։ Հա, բա։ Մենք էլ Տենանք ներս ընդեմ երկու բան ենք ուզում նայենք, տենանք կա մեր ուզածը, վեկալ ենք, եթե չէ, չէ, ուրեմն գնանք տուն։ Ույ։ Կամերաս չթրջեմ, մնացածը ոչինչ։ Ոնց որ արդեն մտանք ներս։ Տենանք Սերգը ինչ ա ուզում էս խանութից։ Ինչ ենք վերցնում։ Լավն էր կյանք։ Հա, տես, սրանցից էի պիտի վերցնեի մի հատ։ Նայեք, երեխեք ջան, Միգելիս ուզածը ո՞րն էր կյանք, հələ մի րոպե։ Երեխեք ջան, սրանից տեսել եք, չէ՞, իմ բալկոնում կա։ Աղբորս թոռը ամեն անգամ գալիս է, խաղում է։ Հիմա այն օրն եկել է, չկա, ասում է, հորքուր, ուր է։ Ասեսա, որ էդ համ խան, էդի չի։ Ասեսա, որ էդ համ խանութ կառնեմ տղես, հələ բռնի կյանք։ Մի փշրի։ Մեկ էլ բան։ Ջարդի, ինչ։ Չեմ ջարդում։ Այն մեկն էլ խխունջ էր։ Գիտի ինչ։ Մեծ թիթեռներ էլ։ Այն պատիս համար սիրուն կլինի։ Շատ։ Մի րոպե։ Ինչ։ Մենք ինչի համար ենք եկել, դու ինչի համար ես ասում, մի րոպե, մի րոպե, եկել է։ Վրոդի բը ես էի ուզում բան առնեի։ Չէ, ինչ որ ուզում, հələ չեմ գտե։ 6 եվրո, տեսա՞ր։ Ինչ ընկե։ Հա, ցախը։ Ցախերի պակը 6 Դե հետը, հա, բա։ Թո Համլետը կապանի, որ ծախի Հա, տենց։ բա ես էլ ասեմ։ Թե չէ, բարեգործություն Թե չի։ չէ, տենց լցրել անտեսաղ, հեսա կվառեն, կօգտագործեն։ Նենզին է։ Ես իմ թռչուններով ու իմ բուկետով։ Լավ ա, չէ՞։ Ya está, ¿no? Gracias. Adiós. De Ruralvía. Compra de 78 euros con 10 céntimos. Այս Սերաժի հեռախոս երեխեք ջան, ոնց որ խոբոր պզիկ է լինի։ Չես կարող մի թաքուն բան անես։ Ինչ որ ուզում էինք, էդի չկա։ Հա։ Ինչ ուզում էինք, էդ չկար երեխեք ջան, աս։ Պետք էր էսի, որ Էս կանաչները մեզ պետք էր բալկոնը այդ ավարտին հասցնելու համար։ Էս սրանք էլ պետք էր ծաղկամանիս մեջ դնելու համար։ Էն էլ դե առել եմ աղբորս թոռան համար, հեսա նկար եմ ուղարկեմ, ասեմ երբ հարմար է, եկեք տարեք։ Ուй, անձրևն եկավ։ Շու, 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 տստի։ Քանի մորոն չի հավաքի։ Մեր ավտոյի դուռը գնացել։ Ուй։ Երեխեք ջան։ Իա։ Կանաչ քոլ դեմքս փագեց։ Ասենք, ես չի վաղանա։ Հիմա գնանք սնունդի խանութ, մեր Մերկադոնան։ Այնտեղից մի քանի բան ման ունենք գնելու։ 30 րոպե։ Հերիք է։ Հա։ Հա, հերիք է, բա ինչ է։ Գնանք այնտեղ էլ ու շարժվենք տուն։ Ծնդենք, Հա։ 20 րոպե էլ առևտուրերի պարտալով։ Հերիք է։ Ինչ ենք անում, բան չէ։ Ասին գնում ենք առևտրի, չասին եթե մենք առևտուր անելու։ Սա որ խանութները գցած են։ Այդ խոսիր ու խոսա, գցածը ո՞րն է։ Շպրտած։ Դեն Դեն նետած ենք։ Խանութներում դեն նետած ենք։ Բոշի պես ընկած ենք խանութներով ֆռում ենք։ Հա, ինչ անենք։ Հա, էդի բոլոր տեղերն էլ է տենց ա, Սերժ ջան, Հայաստանում էլ ա տենց, Եվրոպայում էլ ա տենց։ Գնում ես, օրվա գնումները տանում ես, հետ ես գալի։ Եթե իհարկե մեքենա ունես, ճանապարհ, տրանսպորտի խնդիր չունես, վсё։ Այնց որ Ամեն ավտոբուս։ Այո։ Զարմացար։ Հա։ Նկատվեց։ Դրսում բան տեսավ Քրիստին, զարմացավ դրա համար սառեց, չիմացավ ինչ խոսել։ Չիմացա ինչ խոսա երեխեք ջան։ Այ այստեղ աշխատում աղբորս աղջիկը։ Չէ, այն թիթեռնիկներ ստեղ էլ կան, էլի։ Դե հենց էդ ստեղ կա, էլի։ Ինչ ասեցին մեքենայից, Քրիստին տեսավ, զարմացավ։ Տեսավ, զարմացավ։ Լիքն են ժողովուրդը։ Հա, բռնացրեցին։ Երկու խոսք ձեր կյանքից։ Արագի մեջ մեր գնումները վերջացրեցինք։ Ու հիմա շարժվում ենք տուն։ Գնանք տուն, որ քանդենք բալկոնը։ Հա, բայց կարելի է մատ էթալ են առաջներս փորձարկես անտենը։ Նոր էթալ։ Հա։ Հա։ Հա, լավ։ Լավ, երեխեք ջան։ Մեզի Մեզ բանալի պետք չի։ Բալանի ունենք, մնում է զանգենք Համլետին, ասենք որ ապեր բանը սիգնալիզացիան անջատի։ Սիգնալիզացիան անջատի, որ մենք ենք, մտնենք։ մենք ենք։ Մենք ենք, մենք ենք։ Երեխեք ջան, հիմա որ Սերաժը ասեց, էդի հիշեցի։ Մի անգամ մամայցս տունը դե տենց է, սիգնալիզացիայով է։ Մամաս գնում է գործից տուն, ամեն անգամ դե ինքը հիշում է անջատում, հա։ Այս անգամ մի անգամ մոռացել էր խեղճ մամաս, որ բան անջատեր սիգնալիզացիան, դուռը բացեց ու սիգնալիզացիան միացել է։ Ու հիմա դե արդեն ոստիկանությունից զանգել են, բան։ Առաջինը զանգում է մամային։ Հա, զանգում են մամային։ Տենց էր ասել, որ մամային զանգել։ Որ զանգեն մամայիս էլի, որտեղ մամաս ա դե միշտ մոռանում է ժամանակ։ Զանգում են մամայիս, ասում են հիմա կոդը ասեք, որ իմանան, որ գող ա թե գող չի, մամաս ասում է, ես եմ, ես եմ, հեռախոսի միջից ասում է։ Անուն են մամայի անունով անում կոդը։ Ասում է, հապա դու ով ես, կարագին բանակ, մեզի կոդն ա պետք, մամաս ասում է, ես եմ, ես եմ, ես եմ։ Կոդի անունը մամայի անունն է, անում։ Հա։ Դրա համար էլ հիմա Մարդ ասում է, ես եմ, էլ չի ասում, որ էմա, էմա, էմա։ Մամաս ասում է, ես եմ, ես եմ։ Ասում է, լավ ա, որ դու ես։ Հիմի Սերոժին ա, զանգենք Համլետին, ասենք, կյանք սիգնալիզացիան անջատի, որ մենք մտնենք։ Մենք ենք, մենք ենք, ես ու Սերոժն ենք։ Էս Մերկադոնան, երեխեք, միշտ աշխարհի մարդը կա։ Ասում են, հա, բայց լուրջ եմ ասում, Մերկադոն ամենաթանկն է դարի արդեն։ Հա, այն ժամանակ էժան էր, բայց այս վերջի երկու ամսվա մեջ գները նենց են բարձրացրել ու ժողովուրդն էլ երևի ուշադրություն չեն դարձնում։ Ու տենց էլի լցվում են ու լցվում են, բայց գնումներ են անում, չեն տենում, որ բարձր թելա, շատ են փող տալի։ Տենում են, խիստ շատ։ Բայց արդեն ավտոմատ կերպով գալիս են, ինձ առնում։ Համ էլ որ մի խանութում սովորում ես այդ ուտելիքին, արդեն ստիպված գալիս ես այդ նույն խանութը։ Հիմա իմ Վիկան այստեղի լասանյան ա ուտում մենակ, ուրիշ ոչ մի տեղի։ Ստիպված պիտի ստեղից առնեմ։ Եթե ստեղին ա սիրում, ուրեմն ստեղին ա առնում։ Այտենց։ Ինչ սիրուն ա, հավեսի։ Երեխեք ջան։ Փորձարկումը կատարվեց։ Փորձարկումը կատարված է, ամեն ինչ նորմալ ա։ Չէ, որ նորմալ ա, կաբելը մի քիչ կարճ ա։ Էլի ասես կաբելը Շլանգը։ Շլանգը կարճ ենք վեկալը, բայց ոչինչ, էլի յոլլա է թումա։ Ուղղակի ջրի նաբորներ թուլ, ես չհասկացամ խի։ Զանգում ենք շեֆին, շեֆն էլ անհասանելի ա։ Հետո կգա, հարցերը կլուծի։ Սենց թողում ենք սենց կյանք։ Թողենք, եթե մեկը հա գալու ենք էլի, որ հավաքեցի ես դնելու։ Ուրեմն ասեմ, քամին չի տանի, չէ՞։ Ո՞ւ տանի։ Դե վсё։ Ծաղկամանը չի տանի, ո՞ւ տանի։ Երեխեք ջան։ Բայց այնց լավ եղանակ ա, որ չենք ուզում այդ հանգցում։ Հա, հավեսի։ Եղանակ։ Ինձ որ գնացինք, հիմա մենք տուն։ Ուй։ Թռան։ Թռան կյանք։ Մի հատ էլ սենց նայեք։ Ստուգեցինք։ Հա, ստուգեցինք, ռոբոտին միացրեցինք, որ ինքը լողավազանը մաքրի, ու մենք գնացինք։ Привет, Սերիկ։ Բալուս։ Բալկոնի հարցերը լուծենք։ Լիքը դիվան, բազկաթոռ ունենք ընդուց հանելու, դնելու։ Հա, երեխեք ջան։ Մի հատ դիվան ա, երկու հատ բազկաթոռ։ Դե էլի բանո։ Եկա գործա։ Դիվան բազկաթոռ, դիվան բազկաթոռ, բան ա, էլի։ Հայաթի դիվան բազկաթոռ ա, խո։ Տնի չի, էլի։ Քրիստի օժիտը չի։ Էդ ինչ էիր ուզում դրանով ասած ըլնեիր։ Որ տան մեբել չի էլի, որ օժիտ էիր բերել։ Բերածս օժիտը սա հանիր թափիր դուս։ Էս տարածքն էլ, երեխեք ջան, ինչ են անելու, չգիտեմ, դու կուրս ես Մնալու է, հա։ Էս ծառները կմնան, Հա։ են վերջում էլ Հարսանյան զալ են։ Զալ են, չէ, սարքելու։ Դե հետո, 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 Այնդ է, հետո։ չէ՞, այնդ է։ Հետո, հետո, հետո պարզ կլինի, էլի։ Հա։ Գնացինք։ Շատ մտքեր կա, շատ բան, ծրագրեր կա, հետո էլ Ամենափոստը տղես ա, որ ասում ա, հեսա քեռին ասեմ, թե լիքը տեղ կա, թող ֆուտբոլի դաշտ սարքի։ Ասի եղավ տղա ջան, հեսա քեռին ֆուտբոլի դաշտ սարքես, խաբար չեղար։ Եթե ֆուտբոլի դաշտը ֆուտբոլ Ավտո է խաղան գալի։ են։ Հա։ Այտենց։ Մենք հասանք Հերթը հասավ մեր բալկոնին, մենք հասանք բալկոն, հերթը հասավ մեր բալկոնին։ Մենք հասանք բալկոն, հերթը հասավ մեր բալկոնին։ Այո։ Եղանակը լավ հավեսին է։ Չեմ կարող հանեմ այս սպասարկներն, Դիեսյանի վրա դասավորեմ։ Տապան գործի կյանք։ Երևի, հա։ Լավ։ Դե մի քիչ իրիկվայան է, հող է։ Հիմա լավ է։ Ժամը 10-ն է։ Ինչքան էլ Չէ՞ ուշ մեր չի։ հայացքը։ Չէ, լավ է, թամնա։ Всё, երեխեք ջան։ Մենք անցանք գործի։ Այս սեղանը մենակ արանք հանենք հələ։ Ենք ընկեր, մի հատ գնա դանակ բեր։ Դանակ։ Դանակ կամ մկրատ բեր, լավ կլինի մկրատը։ Օպ։ Երկրորդ շները, հա, այս աստե։ Առնեկա։ Այս երկարացման շնորհ էլ չի աշխատում, որովհետև դեպքեր պիտի հանեի։ Հա։ Ախ, ինչ լավ հոգամի է մեր բալկոնը խաղում։ Հա, բա։ Սա, այս իստե, արա, աստեից էր երևի պոկը, գիտես։ Որտե՞ց։ Չգիտեմ, որ մոռացել եմ, որ երկու հատ եմ առել էստե։ Կարող է սա փչացած։ Դե գնա։ Ոյ, բասի, թափում Հա, եմ։ ոչինչ։ Հոպ։ Սա ընկեր։ Սա լավ բռնել էիր։ Բան է լավ։ Սեն չի անի, հա։ Չգիտեմ, վայ։ Մնացածը հետո։ Մնացածը հետո, երեխեք ջան։ Ցույց կտանք արդեն վերջում ինչ ստացվա մեր մոտ։ Լավ է։ Նոր, ինչ էիր ասում, ասում էիր, պապա, այս խալին փռել ես, որ ֆուտբոլ խաղա, մտցե։ Հա։ Եղավ քեզ, ազիզ ջան, ֆուտբոլ։ Բան չունենք։ Ֆուտբոլի դաշտ։ Բա մամատ որտե նստի կոֆե խմի, տղա ջան։ Բա հետո, բա սեղան։ Ակի։ Նը, էլ սիտո չմնաց քեզի ֆուտբոլի։ Հա, ակի։ Այլե։ Մի փախի, արի ստե լիքը գործ կանելու, էй։ Արի, էй, ֆուտբոլ ես ուզում, լա արի օգնի։ Ասեն ժողովուրդ ջան, մնացածը Ինչ լավ շնգոյ է գալի։ Ձևափոխումներ են կատարում։ Հա տեսնենք ոնց կստացվի, չէ՞ քո։ Հա։ Ուզում ենք, Այստեղ գնացել գնդակը։ Արա, դա կարտոկա։ Ուզում ենք դիվանի տեղը փոխենք, երեխեք ջան, բազկաթոռների տեղը փոխենք, տենանք ոնց ասած, սիրուն ա լինում, թե սիրուն չի լինում, ու անցնենք, վայ, մնացած գործերի։ Կամաց, թող խաղա։ Երեխեն քիչ խաղա, որ չի Երեխեն խաղալու։ Երեխեն էսա, եթե ծաղիկս պոկես թափեց, Հա, անգել ջան, այդ ծաղիկը բարձրացել այստեղ լավ չի լինի։ Հա, նոր։ Էй կամերա, հա։ Նոր ջան, դու գիտես ինչ աղբր ես։ Էդի, էսի ֆուտբոլի դաշտ չի։ Էդի ֆուտբոլի դաշտ են անում։ Ստեղ Aquí porterías. Վալե։ Ես ու մաման քո վրա դառնենք, որ մեզի գոլ ես խփում։ Դարպասապահ։ Մենք Գոլ։ Ինչ ես տանելու Մանյանը։ Comer. Վա։ Seguida. Բայց մի հատ մեղույց ցույց տուր էլ իրա սելֆիա բռած կյանք։ Մեղվի կբերենք մոտիկ այսենց։ Նկարում է Նայ, բոլորիս։ երեխեք ջան, վլոգեր մեղուս ա։ Ես մեղուն տեսավ Քրիստել, որ դառա վլոգեր։ Ոգևոր ամ, որ դառա վլոգեր։ Քրիստից լավ ա նկարում։ Հա, բա։ Նոր լավ ասեցինք։ Всё, լավ, տղեկ։ Չասեցինք ոգևորվես, ապե։ Բայց դու կյանքը մի հատ նայ սրա ու նրա տարբերությունը, մի հատ ոտաբոբիկ սրա վրա Հա, կայնի։ բան դե։ Փափուկ։ Փափուկ։ Նրա վրա չէիր կարող կայներ։ Չէ, մի չորոտ էր։ Էնի չորոտ էր։ Դրա համար ինչքան ազատ տարածությունը լինի, այնքան լավ կլինի։ Հələ փորձենք տենանք ինչ է ստացվում։ Всё, լավ, տղես, դե հերիք հա։ Vale, perdón. Մեկը լավ է, եկա սկսենք կտրել, մնացածը շարունակենք։ Եկել ենք, հասել ենք այն բարդ տոշկին։ Այն որ ասում է, էշը կերանք, հասանք պոչին, երեխեք ջան, լռվանք։ Էդի չէ, բայց ստեղ ստե բարդ գործողություն է։ Քելա, լավ, նոր, հելի որ պապան կտրտի։ Քելա, всё, գնացինք։ Ու տենց։ Դե լավ։ Կմիանանք մի քիչ անց։ Իմ հավես էլ տվեց նորոյին, հիմա որ պարկեմ։ Հա? Դե պարկի։ Լասա նորից։ No։ Ինչ էիր ասում։ Բարև, Վիկա։ Գեյ։ Hola։ Միան դու նո վարկոն տիո։ Վայ, մի արա։ Հա, նոր։ Մամայի նկարի։ Նկարում ես ապեր։ Հա։ Վատ։ Ստեղ չեմ բանանի։ Ստեղ հələ։ Շատ մոտիկ մի արա, տղա։ Մի քիչ շատ կտրեցի եմ։ Դե մի քիչ քիչ։ Մի քիչ կտրի։ Հայդե։ Դե, դե։ Մկրատս քորացա։ Քորացա մկրատս։ Քորացա։ Hola, Vika. Vika, ven al balcón. Mira qué hacemos. Դանա, բանը մրցրա։ Vika, di hola. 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 Mira, մամա։ Հիմա սենց եմ անում։ Ոնց էր։ Ընտիր։ Ես այս կտորների մասին էի խոսում, էլի, ես անդր։ Всё, լավ։ Հիմա եկանք հասանք այս վերջնական փուլին։ Լավ, հիմա անջատենք, հետո բան կանենք։ Վառեցինք։ Այո, վերջացրեցինք։ Հա։ Ու հիմա վայելենք։ Հələ նայեք, ձմերուկ եմիշ ենք բերել, ուզում ենք ուտենք, վայելենք, ասել Քրիստի գնահատեք աշխատանքը։ Ավելի մեծացավ։ Ավելի լայն դարձավ, մեծացավ։ Կախել եմ դրան վրա։ Որ չմտնեն։ Ճտտացան գելա։ Այս էլ ասենց։ Ես եմ կտրեմ կամ թե դու։ Ես կկտրեմ։ Այո, պրոստը։ Ես կմորթազերծեմ ձմերուկին, որովհետև ծարավ ենք։ Նորը գալիս է ձմերուկ ուտես։ No sé, yo quiero chips. Chips? Adios, Նորը։ Vale. Ես այդտեղ նստեմ, հա, ես։ Вообще ուզում գետինը նստեմ։ Տալո։ Ախ, ես քանի որ Mira, ես եմիշ շատ եմ սիրում, առաջինը եմիշը կկտրեմ։ Բայց ես Այո, Էսի, այսքան ուտող չկա, չգիտեմ հələ։ Հա։ Այս եմիշի։ Ինչ ա ելը։ Ո՞վ ա։ Mira. Hemos cambiado cosas. Ahora está así. Այս է տնավարիկ հաճո։ Ուզում ես, բայց Կտրեմ։ Հա։ Հարմար չէ էլի ուտելը։ Ոչ շատ համով ա, կյանք։ Մերկադոնենց վերցին պես։ Գնացի։ Եկե, թայր ես էր որ կնա տղա ջան, դու չուտես։ Մեծ զգացիր սարքին փորձանք, քամին կայնավ։ Իհարկե, քամին ջղայնացներ, թե չէ մի քիչ մեզի։ Մի հատ էլ դուր էլի կյանք։ Ամենակյոր դանակն էր բերել, գիտես, չէ՞։ Դե սկսավ աշխատել, հա, չէր աշխատում, բռնի։ Մի հատ էլ որ ընկնի, вообще էլ չէ անջատվի։ Լույս էր տալի։ Ասեմ լույս էր տալի։ Միասն է։ Լույս։ Տենց։ Ոտերից տակի կանաչ երեխեք այնքան հավեսին, հա։ Փափուկ, սիրուն։ Այսօր կարելի է ստեկ հնել։ Այսօր կարում է դնում ես այնտեղ, որ բոլին պարկում ես ու սև բլոժներն գալում են, հետո քնում են։ Եղավ քեզ, ազի ջան։ Մի հատ է տուր ուսո, չէ, ձմերուկ չէ երևի։ Ես ձմերուկ էլ եմ ուզում։ Լուրջ։ Նորո, հետո։ Всё, երեխեք ջան, այսքանով ավարտենք մեր այս վլոգը։ Մեծ որ երեխեք։ Այսօր այսքանը, կհանդիպենք հաջորդ վլոգում։